Անցանները պարտիի կացրեի։ Անգլիացի աղջիկ միրեստունը պարտի էր ավիրածը։ Եակացի։ Ուրեմն ներկաներում մեկ մասը բան են, անգլիացի են, եվրոպացի գա մեջ են, ամերիկացիներ կան, և անշուշտ հայեր կան, քանի մարդ։ Դեսա մեկը դենի մեջը, ուրեմն մարդը, ասենք բարձրահասակ, լավ արդակինով մարդը, անմիջապես հայտարս աշխատեցավ, ասի որ հայ ես, հասկա չի գա։ Անշուշտ ձեր կտես բեղմը, գար ադալ օգնեց։ Հա, ուրեմն կացի, ասի հայ եք, դա դուք էլ հայ եք, ինչպես եք եւ այլն, ասա ես դոկտոր եմ, ուրեմն հորտանան ապրած եմ, հորտանել են եկած եմ, ահա շատ ուրախ ենք եւ այլն ֆանան։ Տասը տարի անցած, ինչ որ հիրերում մեջ հայ գա, ամենը մեկ կողմ ավարտեց անդեն։ Իրար հետ խոսակցությունը դառնալու։ Ասկային հարցեր, Ղարաբաղ, Մարաբաղ, ֆալան, աշխալամը բրտած, գիտես, ամեն հա դեր եկավ բանը, աղջիկը ցիկսեգով որ let them mingle, let them mingle. Ուրեմն ես կփորձեմ որ իրերը իրար ծանոթացնել, բաննել եւ այլն։ Աս վիճակին մեջն եմ։ Մեկ բարգան բանկացի, խոհանոց գացի։ Մի քաբատը բանան, խմիչ կարնելու։ Թուրսելա, անգլիացի բանը, մարդը գեցուց ինձի խոսելու սկսան։ Մեի մնա նստա որ what are they doing? Սի տարցանայց, ամա։ Հայերը, բոլորը դենի մեջ, աս վիճակին է։ Ասի։ Ամիջ կնեն որ ասի սեմ։ Անգլիացին ասի գոր ինձի։ Is this some kind of an ancient Armenian ritual they're performing? Ասա ritual չեմ դեսաց ես։ Ուրեմն հետո դեսա որ ամա դիվանը կփոխեն որ դեղը։ Աթորը կշարժեն որ բաներ դեղերը կփոխվի գոր։ Ամեն մարդ զրած է գինները բան։ Կացի ասի որ ինչ կնեք որ մենք հիսա որ դոկտորին տեսմե հպրտազե կարերը գտնենք որ դահագսեմ որ հայերը իրար չեն բռնել, հա